Duas ka numes te inches anum? Chapazantsnele yes gtnumem chisht hanun bartsruveh gahaparneri. Yete hepartutyunat mi kom dnair kshaher yev park yev barik. Bats inchi gnov? Darsnelov hokis mishtaylots geri, gnal pntrelu mi hezor pashtpan, kovanavorov mi duks kam ishkhan, bagheri nman patatvel tsarin aprel lizelov kegevenera, sogalvatabar hanun patari pokhanak mnal bartsutyan vra, voch shnorakalem. Շատերի նման ձոնել քերծվածքներ բանաստեղծական ֆինանսիստներին մեծամեծներին այն ազդվական դառնալ մի հտիտ եւ ծիծաղարթել մի նախարարից միշտ վախենալով որ ամբարյաց կամ նա չլինի ոչ շնորհակալ եմ ամենօր կաննել սրահի դռան ստորի հայացքով նախաճաշ մուրալ դառնալ մի փոքրիկ չնչին մեծություն եւ կարծել թե գեզարին լավություն եւ երախտապարտ լինել դեռ նրանց ոչ շնորհակալ եմ Amit terteri cohmit sena meci, taget evanus miciac neri meci, iar cu anună tăpvață stesnum Mercur de Franței chehtote gerum. Voci, șnoracalem! Gurțel miști hașfov, vahenal, cățcăvel, mi gârchi amar hazar dur tachel, hai țel a ciudzah, agăr snergărel, voci șnoracalem, voci șnoracalem, voci șnoracalem! Ierkel an ierkiu, incituez bahzu, jeptal. Երազել անվախ, ինչու չլինել ազատ եւ անկախ, ունենալ մի աչք, որ կարողանա շիպ-շիտակ տեսնել, մի ձայն, որ խոսքդ հնչի անարգել, մի հատ այոյի կամ ոչի համար պայքարի դուրս գալ, կռվել, մարտնչել կամ պայքար երկող տողերը ստեղծել, գործել եւ բնավ չմտածել իսկ ապահովության կամ բարքի մասին, որին ձգտում են լոկտկարները, որպես հեշտուղի տանող դեպլուսին. Միթե ազնիվ չէ չգրել ոչինչ, որ սեպականից չլինի բխած, եւ պարկեստորեն ինքդ քեզ ասել, գոհ եղիր տղաս այն պտուղներով, որ քո պարտեզի բերքից են քաղել։ Մի խոսքով չուզել լինել մակաբույծ, մի չնչին բաղեղ, եւ եթե հեշտ չէ դառնալ թումբ կամ կաղին զորեղ, գետ քո սեպական ուժերով ջանալ բարձանալ այնքան, որքան հնար է առանց սողալու, մենակ մնալ։ Թող այդպես լինի, սակայն ինչ կարիք գրողը տանի մարդկանց դարձնել միշտ եւ ամեն տեղ իրենց թշնամի. Den Zeinet Katri.